Ամանորի տոներից հետո հաշմանդամության կարգը կտրամադրվի նոր եղանակով։ Բժշկասոցիալական փորձաքննության արդյունքում հաշմանդամության կարգ չստացողները կընդգրկվեն կարիքի գնահատման խմբերում։ Նոր գնահատման դեպքում, ովքեր հաշմանդամ չեն ճանաչվի, կգնահատվեն նրանց իրական կարիքները եւ համաձայն գնահատված կարիքների իրենք կստանան այն ամենը, ինչ անհրաժեշտ է, կլինի բուժօգնության տեսքով, կլինի զբաղվածության տեսքով։ Գործող կարգի համաձայն քաղաքացին, որը չունի հաշմանդամության խումբ, չի կարող օգտվել հաշմանդամություն ունեցողների համար նախատեսված պետական աջակցությունից։ Այժմ բուժօգնությունը հասանելի կդառնա նաեւ նրանց համար։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունում վստահ են, որ այս փոփոխությունը կունենա կանխարգելիչ նշանակություն, հիվանդությունները չեն բարձանա եւ ավելի քիչ դեպքերում կհասցնեն հաշմանդամության։ Եթե մարդը ունի շաքարային դիաբետ, առաջացել է բարդություն, անոթներում խնդիրներ կան կամ որևէ օրգան համակարգում առաջացել է ֆունկցիայի կայուն խանգարում, որը բերել է կենսագործության որևէ տեսակի սահմանափակման, այդ դեպքում մարդը հաշմանդամ կճանաչվի։ Բժշկասոցիալական հանձնաժողովի աշխատանքներն ավելի թափանցիկ դարձնելու նպատակով այս տարի քաղաքացիներին հնարավորություն տրվեց բժշկական փորձաքննությանը մասնակցել իրենց ընտրած բուժող բժշկի ներկայությամբ։ Այս փոփոխությունը կպահպանվի։ Հայաստանում այժմ հաշվառված է 204,770 հաշմանդամություն ունեցող մարդ, նրանցից 8,147-ը երեխա են։ Հաշմանդամության հանգեցրած հիվանդությունների երկյակում են սրտանոթային հոգեկան հիվանդություններն ու նորագոյացությունները։ Մարանա Դանիելյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։